նախորդ սերիաներում։ Չգիտեմ ոնց եմ անելու, ոնց եմ լրացնելու այդ ձայնը։ Կներես չափ մեզ։ Իսկ կարող է աչքերից այդ հոսելու համար մեկի գլուխը պոկեմ։ Սմբատը։ Էլի սմբատը։ Հերիք չի Ալինա։ Չզարմանաս, բայց ես ամեն ինչ հիշում եմ։ Այդ հարցին վրից պետք է ելնի, ու այդ լակոտի վրա պետք է պատտվի։ Հա, բան չունեմ ասելու, ջղայնացած էի, անմտածած քայլ արեցի։ Բայց չլուծվող հարց չկա, դե քեզ տեսնեմ։ Ես ընդունել։ Այն որ փակվելու թինգա պակաս, այդ դեմքն եմ ընդունել։ Լավ էլ մի։ Ինձ ամեն վարկյան կանամ փակեն, հասկանում ես։ Իսկ դու երեք վանից չկաս։ Երեք քո հետ է։ Երեք ընդամենը մի ժամ ենք իրար տեսել, այն էլ որ սոված էի դրա համար։ Բայց մնացած 25 ժամ ուրիր։ Ապա դե 8 ժամ Լուսինեի հետ է, մի 10 ժամ քնել է։ Դες մի ժամ ինձ եմ կարքի բերեմ, մի քանի ժամ էլ տակը մնացել եմ տղա միտը ծրվել եմ գործերով։ Դες օրը պրծա։ Այս անտերը ժոգում ես իշկ կարճա ժամանակը։ Եվ, ուրիշ բա։ Ինչ ուրիշ։ Ուրիշ եմ ու լիքը բան կանելու։ Իս դու նս ուրախ ուրախ պատում ես էլի, 10 ժամ քնել ես։ Իս ես հեկ ընդհանրապես աշճանքով սրել։ Ինչի։ Որովհետև համուսնանում եմ։ Ինչ ես անում։ Չլսեցի։ Ես ու համուսնանում եմ։ Լավ էլ արավոտ բալիսով հումորը տեղն է։ Չէ, լուրջ եմ ասում։ Էլ մի։ Բա մի տարի շնորհավորի։ Լուրջ ես ասում։ Հա, ասեցի, բա։ Ու ինքը քեզ ասել է, հա։ Կասի, չմտածես, Արթուր ջան։ Հա, հլը չի պատասխանը։ Հա, ինքն էլ քո նման զարմացա, գիտես, չէ։ Զարմացավ իր բախտի վրա։ Ասում ես, ինչ լավն է, որ այդ տղան մի անգամ էլ սիրարվեց ինձ։ Աշտաբոքնություն եմ կանչում։ Չէ, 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 պետք չի։ Ես հենց հիմա ասեցի շտաբոքնություն եմ կանչում ու ձենը չլսեմ։
պատվիրել եմ արդեն։ Գիտեմ որ կոֆե խմած չասնի։ Արդեն երկու հատ խմել եմ դա, բայց ես երբեմն կոֆե չհրաժարվում։ Ինչ ա եղել։ Նախ այն Հայկոյի հետ կապված։ Ինչ ա եղել։ Նեղնա անկել չի կարող տակից դուրս գա։ Հենց այդ մասին եմ ուզում հետդ խոսամ։ Արցենա որ հելնում է։ Չպետք է թողնանք։ Գրամարտիկ կոնկրետ քայլերն անում ոստիկանությունում։ Այսինքն կոնկրետ քայլեր դա։ Եթե փաստեր ունես, ես այդ գործը միանգամից կփակեմ։ Ինքը իր արածի համար նստելու է։ Դե ամեն ինչ անում են, որ գործը երեխու գլխին ջարդեն։ Ապր բա մենք ինչի՞ համար ենք։ Չի կարա, ատամը չի կտրի։ Դե փորձում ա։ Կկտրի թե չէ, դա արդեն մեզանից է կախված։ Դե ես ներսը մարդ ունեմ։ Իրանք ամեն ինչին հետևում են։ Եթե մի բան ներս չեղավ, կիմանանք։ Չէ, ես քնի չի պիտի տեսնեմ։ Մի բանը կա։ Ինչ։ Ես էլ Մոսկվայի բիզնեսի հետ է կապված։ Հիմա ինչ ա եղել։ Ես արդեն կգժվեմ արա։ Մի տեղ փորձում ես սարքես, մյուս տեղից քանդվում ա։ Լսում եք, էս երեխո սրտի ձայնը։ Վայ, էս ինչ հրաշք ա։ Հա, իմ հրաշքի ձայնը, իմ հրաշք։ Բժշկուհի, իսկ երեխային վտանգ չի սպառնում։ Վտանգ չի սպառնում, մի անհանգստացեք։ Իսկ ձեզ հետ առավոտյան ինչ էր կատարվում։ Առավոտյան Էրիկայի հետ էի հեռախոսը խոսում, ու ոնց որ մեջքս կտրվեր, սուրցավ զգացի, սարսափելի սուրցավ։ Հետո արդեն Էրիկայի ձայնը լսեցի, ու այդքան։ Սիրտս կանգնեց։ Առավոտյան եկել է երեխայից ազատվելու, հիմա մտածում եմ նրա առողջության մասին։ Ինչ ա պետք անել, դուք մենակ ասեք։ Մենք այսօր Նարինեին մեզ մոտ կպահենք։ Ձեզ մոտ։ Հա, կպահենք էստեղ, կմնա մեր հսկողության տակ, վաղը նորից կստուգենք, համապատասխան անալիզները կանենք, պատասխանները կգան, նոր կհասկանանք դուրս ենք գրելու թե ոչ։ Բայց… Ոչ մի բայց, մենք կանենք այնպես, ինչպես որ դուք եք ասում, մենք համաձայն ենք, ու չասես չէ։ Ինչ լավ եղանակը, չէ այսօր։ Շատ։ Գիտես, Վարդ, հիվանդանոցում որ պարկած էի, մտքով անընդհատ դուրս նայի, անընդհատ մտածում էի դուրս գոն։ Գնմեի Արմանիս գերեզմանին մտքով, հետո հետ էի գալիս, հետո Արմանես էր գալիս ինձ մոտ։ Անահիտ, խնդրում եմ քեզ ուղղակի, չսկսես։ Հա, պաստորին, պաստորին դու կարծում ես, որ ես գժվել եմ։ Վայ գրողը տանի, ես նման բան չասեցի բայց։ Հա, բայց մտածեցիր։ Անահիտ ջան, չեմ էլ մտածել։ Ասա, որ դու էլ ես մտածում, որ ես գժվել եմ։ Ասա, դու էլ ես չէ այդպես մտածում։ Լավ, եթե այդպես ես ուզում, ուրեմն գժվել ես հաստատ։ Խնդրում եմ քեզ, փորձիր իրականության մեջ ապրել, հա։ Դու այսօրվա դրությամբ ունես այն, ինչ որ ունես։ Հա, սիրի կարոտի, գժվի կարոտից, լաց եղի, դա քեզ կթեթևացնի, բայց Անահիտ, մի վերադարձի այն կետին, որից մենք քեզ հազիվ ենք փրկել։ Իսկ դու ինչ կաներ, եթե Արամը քեզ դավաճաներ։ Բայ։ Դե ասա, ինչ կաներ։ Մի ասա, էլի խնդրում եմ, Աստված չանի, այնքան կասես մի բան կծլի։ Էլի Աստված չանի, դու իմ քույրն ես, ես չեմ ցանկանա, բայց չէ իր դիմանա։ Իսկ ես դիմացա ու դիմանում եմ, ու գիտես ինչի։ Որովհետև ես մինչև այսօր չեմ հավատում, որ այդ լիրփը Սմբատի հետ չի։ Դա անանարա, ես չեմ հավատում։ Չես հավատում։ Չէ, չեմ հավատում։ Այդ դեպքում ինձ կասես, Անահիտ ջան, ինչ ստիպեց Սմբատին գալ հիվանդանոց, քեզ վերցնել, բերել տուն ու հետը տապրել։ Ինչ ստիպեց։ Ինչ ստիպեց։ Ամոթը։ Հա, հա, ամոթը։ Ու գիտես ինչի, որովհետև կողքից շատ են թքել մրել իրան։ Շատ լավ նորություն ասեցիր, չգիտեի որ Սմբատը ամոթ ունի։ Սիրած աղջկան ձեռքս տարել է։ Այսինքն տարել է սիրած աղջկան։ Բայց քան որ խոսում եմ ամուսնության առաջարկություն եմ արել, ամուսնանում եմ,
Բա Դա գիտես ինչի՞ տես մի անգամ ուզեց ամուսնանալ լուր։ Պաստորը իր այնա դու ես անում։ Այո, իհարկե։ Կտանեմ ձերքից այդ աղջկան, թո սիրտը մխկտա մի քիչ։ Բայց այդ աղջիկը։ Ինչ աղջիկը։ Իրանով ասում ուրիշին սիրելով իմ ամուսնանալ լուր։ Այդ տեսնելը պետք է պատժես։ Հասնում ադրանց։ Լավ է։ Ինչ է լավը։ Բան չենք իմ կյանքի հետ խաղում որ։ Հա, ճիշտ է, դրան ա սիրեմ, բայց ինձ հայ ասելու։ Բայց դու ավելի շատ ես բզբզում։ Բզբզալու եմ, բզբզում եմ։ Թարգի լավ։ Պահ։ Ինձ ես ասում, ոնց որ դու այդ աղջիկը խաղալ չես տալի, հա։ Ինձ ես գործի համար եմ անում, համը իմ դուրը գալիս է այդ աղջիկը։ Ոնց դուրը գալիս է։ Չէ լավ։ Այդ խի։ Հենց այդպես։ Ստեղ սիրո արվել չկա ապե։ Նայի հանկարծ սիրո արվես։ Չէ, այն սիրո արվել։ Դոլո չասի։ Ոչ Անահիտ։ Դու քո ամուսնուն լավ ես ճանաչում։ Եթե նա մի բան չուզենա, աստված էլ վերևից իջնի, չի համոզի։ Ուհու, դու ճիշտ ես։ Բան չունեմ ասելու, բայց այ դու իմ ամուսնուն շատ լավ չես ճանաչում։ Ու գիտես ինչի։ Ասա, որովհետև ամուսինս Սմբատը ինքը երեխու նման մի բան է։ Ինքը ոգևորվում է, հետո նստում է տեղը։ Այդ այդ լրփի հետ որ վիճում էր, գալիս էր տուն միսս ուտում էր։ Մենք ամեն շաբաթ կռվել ենք, ամեն երկու շաբաթի հաշտվել ենք։ Բայց ես դիմանում էի։ Գիտես ոնց էի դիմանում։ Դիմանում էի ատամները սեղմած, ու սեղմում էի ավելի ուժեղ։ Սեղմում էի ուժեղ ու դիմանում էի նրա համար, որ ես քեզ հասկանում եմ։ Ոգի այդպես հերոսաբար մի պատմի էլի, մի լավ բան չես արել։ Քույրիկս, ինչ մնաց քեզ օգուտ։ Ընդամենը տարապեցիր։ Հա, ինքն էլ տարապեց։ Ինքն էլ չվայելեց, որովհետև ամբողջ կյանքում մնաց սիրուհի։ Ես պայքարելու եմ, ինքը նրա հետ չի լինելու։ Թեկուս Սմբատը էլի ինձ առհամարի, թեկուս ինձանից հեռանա, բայց ինքը իրա հետ չի լինելու։ Ես չեմ թողնել, որ ինքը երջանիկ ապրի, հասկանում ես, ցավս խորնա, վարդ, հասկացի ինձ, խնդրում եմ։ Ես չեմ թողնելու, դա անհնար է, ինքը իրա հետ չի լինելու։ Լավ, հանգստացի։ Հեշտ է ասել է։ Վարդ, մի բան հարցնեմ։ Ավանդար դրա աղջկա հետ, ա։ Անահիտ, իմ ծով համբերությունը խլեցիր մինչև վերջ, արի գնանք միտեղ հաց ուտենք, հա։ Արի։ Դավ ջան, ուրեմն լսի աղեր, ու դու էլ իմացի, ես այդ տարածքի համար այնքան տուժ եմ մուծել, ու կարայի չմուծեի, որովհետև պարզ երևում է, որ այդ ամեն ինչը սարկած է, թե ոնց են այդ անասունները տարածք մտել, կամերաները ֆիքսել են։ Ու ես իմ ստրախով կեք առաջինն եմ անում, սկզբից կամերաներն եմ դրել։ Մարդ համտել արանքը ինֆորմացիա հավաքում, ասելով բոլոր թեմաները իր այդ, ու հելելա հայկի դեմ։ Ով։ Դու իրան լավ ես ճանաչում։ Ով է Դավո։ Էդգարը։ Ոնց Էդգարը։ Էդգարը ինչ կապ ունի ես գործի հետ։ Դա չգիտեմ, հետաքրքիր է։ Մտել է թեմայի մեջ ու խաղեր է տալի։ Արա ինչ խաղեր Դավո։ Թե բա ինքը ամեն ինչից գործի լինի։ Մարդիկ ունի, հետաքրքրում են։ Ու սենց ասեմ, հայկի վերջի սարկոցին ինքնափակել։ Արա չհասկացա, Էդգարը ին փոխորեն հարցա լուծել։ Նման մի բան։ Դավո։ Էդգար ով է։ Մի ջղայնացի, լսի մինչև վերջ։ Ինքը ուղղակի քոտերն ա լուծել։ Ու իրա տղեկը լավ դաս է տվել, հակին է թայկը կատաղած է, ցարկություն որ բռնել է։ Կապ չունի։ Ապեր ես ինչա մեռած եմ, որ իմ փոխարեն պիտի Էդգարը հարց լուծի։ Դավո, մենք մեռած ենք, որ մեր հարցերը ուրիշը պիտի լուծի։ Ուզում եմ ասեմ, վատով չի արել։ Ապեր ինչ կապ ունի վատով չի արել։ Էդգարը պարտավոր էր իմ հետ խոսար։ Հասկանար, ես ուզում եմ ինքի իմ հարցերի մեջ խառնվի, թե չէ։ Դե հա։ Ես կզանգեմ Էդգարի հետ կխոսամ, ապեր, դու հայկին ուշադիր եղի, որ հանկարծ ուրիշ բաներ չանի։ Հանգիստ եղի, ուշադիր եմ։ Ես դուրս եմ գալիս, ապեր, կապի մեջ։ Վարդ, հարցիս կպատասխանես։ Դե ես… Ես ուզում եմ ընդամենը իմանամ, ավոն այդ անունը չեմ ուզում տամ ուղակի, այդ Էրիկայի հետ ա հիմա։ Չէ։ Ոնց որ լավ չասեցիր։ Ավելի քան 40 փաստաբան եւ աջակցող անձնակազմ, ավելի քան 100 տարվա իրավաբաների միասնական փորձառություն, բացառապես ավտոպատահարների եւ վնասվածքների գործերով։ Փայամ Շայանի իրավաբանական գրասենյակ, զանգահարեք։ God created woman.
and to give her power. Brand Surgical Institute. We love to make you shine. California Dental-ը տարբերվում է մաչելի գներով, ֆինանսավորման ճկուն համակարգով, ամենավերջին տեխնոլոգիաներով։ Ժամանակ մի կորցրեք, այցելեք հենց այսօր և վստահեք նրանց ձեր ատամների խնամքը։ Այդպիսով հմայիչ և լայն ժպիտը կդառնա ձեր կյանքի անբաժան ուղեկիցը։ The Law Collective անվանի փաստաբաններ Aaron Islamboli եւ Elliot Islamboli գլխավորությամբ գործող փաստաբանական հայտնի այս ընկերությունը մինչ օրս օգնել է քաղաքացիներին ստանալ առավելագույն փոխհատուցում ճանապարհատրանսպորտային պատահարների հետևանքով ստացած վնասների ժամանակ։ Մեր հմուտ փաստաբանները մինչև վերջ կպայքարեն ձեր իրավունքների պաշտպանության համար։ The Law Collective դիմեք մեզ եւ եղեք պաշտպանված ցանկացած պարագայում։ Ուրախությամբ հայտնում ենք, որ Glendale-ում բացվել է խաղալիքների վաճառքի առաջին խոշոր մասնագիտացված խանութը՝ Stag California։ Մեզ մոտից կարող եք գնել խաղեր ամենատարբեր տարիքային խմբերի համար։ Stag California։ Անձրևն էլ սկսվեց։ Հա, ոչինչ, դու իմ հարցի պատասխանի։ Դե Աննա կգալի եկար։ Ախր անքան մի անգամից ես հարցնում, մարդ չի իմանում ինչ պատասխանի, այո, անակնկալի եկա։ Իսկ դու ինչ էիր մտածում, ես այդ հարցը քեզ չեմ տալու։ Մտածում էիր չեմ հարցնելու դրա մասին։ Անահիտ, խնդրում եմ քեզ, արի հաճելի լավ բաներից խոսենք։ Լավ բաներից։ Լավ ես ասում, Վարդ ջան։ Իսկ ինչ լավ բանից ես կարող եմ խոսել։ Իմ կյանքում լավ բան կա, որ ես լավ բաներից խոսեմ։ Մի հատ ինձ նայի։ Ես ինչ լավ բաներից կարող եմ խոսել։ Մեր ամբողջ կյանքում տունս քանդել է։ Աղջիկն էլ տղուս գլուխը կերավ։ Հիմա էլ ուզում է գա ձեր տուն քոտունը քանդի։ Ես թույլ չեմ տա դա։ Անահիտ, ես ավոյին շատ խիստ կասեմ։ Քանի ես շնչում եմ, քանի ես ապրում եմ, թույլ չեմ տա, որ ինքը այդ աղջկա հետ լինի։ Ոնց ուզում ես մտածի։ Անջան, արի դու հիմա քեզ մի լարի։ Դե մենք առաջան ոչինչ չգիտենք։ Չգիտենք։ Ինչի՞ չգիտենք, Վարդ ջան։ Այն ինչ որ գիտեմ, ինձ հերիք է։ Ես իր ամորը շատ լավ եմ ճանաչում։ Մտավ ընտանիքս քայքայեց, մտավ ամուսնուս անկողին։ Ամբողջ կյանքում ներվերս քայքայվեց իր պատճառով։ Ես չեմ կարա դա հանդուրժեմ, դու կարող ես, ես հաստատ չեմ կարող։ Լավ, արի գնանք տուն, սառեցի։ Մի քիչ կոմած խոսիր, անցնող դարձողը մեզ անայում։ Հա ինձ ի՞նչ է, ինձ ի՞նչ նայում են, թող նայեն։ Ես չեմ կարա հանդուրժեմ այդ ամեն ինչը։ Ես չեմ կարա գամ ձեր տուն ու ինքը իմ դեմ դնի հավաքի։ Իմ տղու, իմ Արմանի կինը ավոյ ծոցը քնի ու ես դա հանդուրժան վարդ, ինձ չեմ կարող։ Արի տուն գնանք, խնդրում եմ, ոտքերը սարել են, համել թրջվեցինք։ Խոստացի, որ չի լինի, խոստացի, որ թույլ չես տա։ Այո, խոստանում եմ, մենակ արի գնանք տուն։ Հիմա գնում եմ խանութ ուտելու բան բերեմ։ Ինչ ես ուզում, ինչ կուտես։ Կոնֆետ։ Ինչ կոնֆետ։ Նիկոլո։ Իսկ ուտելու, ուտելու ինչ պատվիրը։ Չգիտեմ։ Հեսա ես մտնում եմ դեգուստո։ Ահա։ Դե ընտրի։ Նար, դու ինձ ասելու բան չունես։ Ավանա զանգում։ Բան չասես։ Ալո։ Ո՞նց ես կյանքս։ Լավ եմ։ Օֆիսում ես։ Չէ, ես… Ո՞ր ես բա։ Գնում եմ օֆիս։ Հա, բայց ասա որտեղ ես գամ հետևից հետ։ Ես… Հիվանդանոցում եմ։ Էրիկա։ Եկել էի։ Էրիկա ջան, ի՞նչ է եղել, ի՞նչ հիվանդանոց։ Ինչի համար ես հիվանդանոց գնացել։ Եկել էի, նյութի դուրս եմ գալիս։ Դե ասա, որ հիվանդանոցն է գամ հետևիցդ։ Չէ, պետք չի, ես ստեղ էլի հանդիպում ունեմ։ Կվերջացնեմ հանդիպումս ու քեզ կզանգեմ։ Էրիկա, մի բան դու ոնց որ սխալ ես ասում։ Ի՞նչ է եղել, չխափես, քո այդ ամեն ինչ նորմալ է։ Հա, ես լավ եմ, կզանգեմ։ Առաջին անգամ ստեցի ավոյն։ Կներես։
հետ խոսալ չեմ սիրում։ Գիտեմ։ Դե որոշեցիր ինչ ենք ուտելու։ Որոշեցի։ Դարի պատվիրենք։ Լիտ։ Հաջան։ Մենք ինձ կասես դու երեք էդ ինչ ես ուղարկել։ Դանդ, այդ ինչ ես ուղարկել երեք դու։ Մենակ չասես չի վաճառվել։ Լավ էլ Ռուբեն։ Չէ, իրականում ամբողջը վաճառվել է։ Դաժում միատ չի մնացել։ Լուրջ։ Ահա գուրս։ Նենց որ նորը պատրաստի, այս անգամ ավելի մեծ ծավալով։ Կհասցնենք։ Հա, հեսա կասեմ թող հերթափոխով աշխատեմ։ Ուրեմն ես պատվերներ ընդունի։ Հա, ընդունի, անպայման ընդունի։ Չնայած ով չուզի նմանատիպ նվերներ, մեջ ինքան բան կա, որ իսկական ամանորը նվեր։ Օքեյ, գուրս, գնացի։ Զերախոսը չի աշխատում, թե չես լսում։ Առհասարակ անցանկալի զանգերը չեմ լսում։ Դա դնես չի, որ իմ ուշքն էլ գնում ա քո հետ խոսալու համար։ Ինչ ա եղել է։ Հիմա ինչ ասեմ, ես մեր ախպերը պտի լսի, հա, չեն կարում առանձին խոսեն։ Ես իրանից գաղտնիք չունեմ, կարաս հանգիստ խոսես։ Ինգեր մեզ մենակ թող։ Ասում եմ Արտուրը իմ քիպն ա, կարա մնաս։ Ես էլ ինչ ասելու եմ, քո քիպը պտի չէ լսի։ Ես ավտոյի մեջ եմ։ Ես քեզ Նարինեի պահ զգուշացել էի, չէ՞ որ հանգարց խաղեր չխաղաս։ Այդպես դու ով ես, հա՞։ Նկարաս ասես, Նարինեն քո ինչն է։ Ես էլ քո հարցին արդեն պատասխանել եմ։ Ուրեմն դու էլ իմ հարցի պատասխանը գիտես։ Այս քանի օրը ես ու Նարինեն ամուսնանալու ենք։ Ես Նարինեն ամուսնության առաջարկ եմ անում։ Ու եթե շատ մոտիկ ես Նարինեի հետ, քեզ էլ եմ հրավիրում։ Ճիշտ է, գիտեմ, որ ցավոտ է, որ սիրած աղջկան ձեռքս է տանում եմ, բայց դե հիմա հետ է էլի։ Ես որ ուզենամ, դու Նարինեին ոչ մի տեղ էլ չես կարա տանես։ Ասել եմ քեզ, որ ինքը կարքին աղջիկ է, ճիշտ աղջիկ է։ Չփորձեմ ես պրոստը ոտս տրորելու համար այդ աղջիկը այդ խաղեր խաղաս։ Հա, եթե սիրում եք իրար, ամուսնացեք։ Բարի բախտես։ Բայց եթե հանգարց դեն չի, չեմ նախանձում քեզ։ Ես էլ քեզ։ Գիտես, չէ, երեկվա ամբողջ ապրանքը վաճառվել է։ Ռուբոն ասաց, որ մեծ քանակությամբ պատրաստենք։ Եկել եմ ասեմ, որ զգուշացրել եմ հերթափոխով աշխատել։ Լավ ես արել, աղջիկ ջան, ապրես։ Լավ, պապ ջան, գնացի։ Հավարդ։ Արան, ես քեզ չեմ խանգարում։ Չէ, ասա, ինչ է եղել։ Ես սարսափած եմ, Արամ, ես չկամ։ Ինչի՞։ Չես պատկերացնի, ոտքի վրա մահանում եմ։ Դու հիմա ուր ես։ Եկել եմ տուն։ Հո բան չի եղել։ Գրողը տանի, չգիտեմ, ասեմ եղել ա, թե չի եղել։ Լսի, փաստորեն Անահիտը ամեն ինչ հիշում ա, ամեն ինչ ամենայն մանրամասնությամբ։ Դու ինչ ա, կարծում էիր, որ քույրդ պիտի մոռանա,
Քույրդ ընդամենը հոգեկան խնդիրներ ունի, ոչ թե հիշողության։ Բայց գիտես ինձ ինչ հարցրեց։ Էսպես ուղիղ նայեց աչքերիս մեջ ու հարցրեց. Ավոն Էրիկայի հետ հանդիպումա։ Վարդարի հետո խոսենք, լավ։ Չէ։ Արի խոսենք հիմա, արի խոսենք, թե չէ կգժվեմ։ Ես կխելագարվեմ։ Վարդ։ Խնդրում եմ, Արամ։ Արի մի երկու բառ խոսենք։ Ես էլ մեր ուտելիքը։ Ինչ էլ Անուշա բորում։ Յա։ Դե բա որտեղից է։ Դե գուստոյից։ Շուտարակուց սոված եմ։ Վայ։ Ես դու ես սենց, թե երեխին ա սենց բգլի։ Չգիտեմ մեզանից ովա, բայց եթե հիմա մի բան չտաս ուտելու, հաստատ քեզ եմ ուտելու։ Մերն է, տալիս եմ, սպասի։ Մի րոպե։ Սպասի։ Հաց։ Նար, կներես, ես չեմ ուզում քիթս քո գործերի մեջ մտցնել։ Բայց ինչ ես մտածում, ինչ ես անելու։ Ես էլ չգիտեմ ինչ եմ անելու։ Ոնց եմ թաքցնելու հարգությունս։ Չեմ պատկերացնում։ Ասելու ես երեխո հորը։ Չէ։ Ինչի՞։ Որովհետև մենք իրա պլանների մեջ չենք մտնում։ Այսինքն դու իրան ասել ես, ինքը ասել այն երեխա պետք, չի՞։ Ես իրան տենց չասեցի, որ հղի եմ։ Ուղղակի ասեցի, կուզեիր երեխա ունենայիր։ Եվ։ Եվ ինչը եւ։ Ինքը ուզում է երեխա ունենալ, բայց ոչ ինձանից։ Ինքը չի պատկերացնում, որ ես կարող եմ լինեմ իր երեխայի մայրը։ Բայց դու արդեն կաս։ Դու իր երեխուն ես ունենալու։ Էդգարն է հայրը։ Չէ։ Մի ստի։ Խնդրում եմ, Մերիկա, շատ եմ խնդրում։ Դու ես հարցին մի խառնվի։ Կլինի ինձ հիմա հանգիստ թողաս։ Ես ուզում եմ քնել։ Կներես, եթե նեղացրեցին։ Չէ, չես նեղացնում, ուղղակի կերա քունս տարավ։ Ամբողջ գիշերը չեմ քնել։ Լավ։ Անի ջան։ Բարև ձեզ։ Լավ ես, Անի ջան։ Լավ եմ, դուք ո՞նց եք։ Մենք լավ ենք, բայց ես մենակ եմ, հիմա դարաս հանգիս դու ով խոսես։ Բայց ո՞ր ալուսին եմ։ Բժշկուհին վիրահատությանը, հիվանդունի զննումը, միջանցքով ուղիղ ձախի վրայի առաջին դուռը։ Դու շատ բար ես, շնորհակալություն։ Բեստլայվ։ Ես դեղերը անպայման կխմեք, լավ։ Լավ, բժշկուհի ջան։ Զանգելու եմ, ստուգեմ ո՞նց եք։ Կխմեք։ Լավ, շնորհակալություն։ Շատ լավ։ Նորմալ է։ Այո։ Մերսի։ Ցույց տա։ Հենց հիմա չհամբուրեմ քեզ, ստիպված ես լինելու սիրտս հանես, դեղ եմ ռեզինի սիրտն ես։ Լավ, Սերգեյ, հասկացա քեզ, ուշադիր եղի, զանգա գալիս, լավ։ Նեղացար ինձանից։ Չէ, ես տեսա, որ դու ծննդատանն ես, լոքեշնը տունը չէ կարող եմ նայել։ Ուղղակի դու մի տեսակ, որ փորձում էիր խաբել, ես ինձ վատ զգացի։ Ախր, չգիտեմ քեզ ոնց ասել։ Չէ, ավ չեմ կարող ասել։ Սենց հարց ստամ։ Քո մոտ ամեն ինչ լավ է։ Քո առողջական պրոբլեմ չունես։ Չէ, չէ, ես լավ եմ, ինձ հետ ամեն ինչ նորմալ է։ Հանդիպենք, կպատմեմ։ Լավ։ Դե հիմա աչնայ։
չէի կարող չգալ Էրիկա։ Ինչ ես անում, ստեղ ինչ է եղել։ Դվաղոց է ստեղ։ Ահա։ Այն ժամանակվանից, երբ որ սկսեցին ինձ ֆռացնել։ Չէի ֆռացնում։ Ավելի ճիշտ հախապել եմ։ Կներես։ Իսկ ինչ է եղել։ Նարինեն լավ չէր։ Հիվանդանոց բերեցի հիմա ստեղը։ Ինչի՞ Էրիկա։ Կներես, բայց չեմ կարող ասել, այդ Նարինեի գաղտնիքն է, ու Նարինեն ուզում է, որ ես որևէ մեկին չասեմ։ Դրա համար էլ ապուշ վիճակում էի հայտնվել, համ չէի ուզում իրան վատ վիճակի մեջ գցել, համ էլ չէի ուզում քեզ ստել, կներես։ Կներեմ, բայց մի դեպքում։ Որ դեպքում։ Որ միասին տուն գտնենք։ Նորից սկսեցիր։ Ինձ տունը պետք, Էրիկա։ Ինչքան կարող եմ հյուրանոցում ապրել։ Ինչի՞ տա տունը պետք։ Տունը ինչի՞ համար է պետք, Էրիկա։ Ապրելու։ Նայ սենց անկան։ Մտնում ենք սայթ։ Ու առաջին պատահած հասյով գնում ենք։ Նկարներն էլ կա, կարող ենք նայել։ Այսինքն առաջին պատահած տունը, որը մեր դուրը եկավ, տեղ էլ գնում ենք։ Հա, հենց այդ տունն էլ գնում ենք։ Լավ։ Իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, եթե ցանկանում եք շարունակել դիտել Խապկանք հեռուստասերիալի հաջորդ սերիաները, ուրեմն անպայման բաժանորդագրվեք US Armenia հեռուստաընկերության YouTube-յան պաշտոնական ալիքին։ Հենց հիմա սեղմեք subscribe կոճակը, որպեսզի ոչ մի սերիա բաց չթողնեք։